Հեռուստասերիալ ներում եւ թատրոններում մի շարք դեր էր կերտած Անի Քոչարյանը փոքրիկ ընտանիք ունի։ Կայքերից մեկին դրված հարցազրույցում Անին պատմել էր, որ փոքր է, երբ հայրը մահացել է, իսկ նրա մայրն ապրում է Մոսկվայում ու մետ արդեն 1 տարի է ինչ չի տեսնվել։ Չէի գիտեմ, որ Անիի որդին Աբել Վարդանյանն է ուսավորում է ջազ էստրադային քոլեջի ռեժիսուրայի բաժնում 3-րդ կուրսում։ Դերասանին նշել է, որ երբևէ միջամտություն չի ունեցել մասնագիտության ընտրության հարցում, որովհետև նա հստակ գիտի, թե ինչ է ուզում դառնալ։ Նշենք, որ Անիի որդին Աբելը այժմ նկարահանվում է Խաբ կանք հեռուստասերիալում։ Բաժանորդագրվեք մեր ալիքին «Սեղմեք զանգակի» վրա, որպեսզի առաջինը դուք տեղեկացված լինեք վերջին եւ ամենաթեժ լուրերից։